Երկևէ զգացել եք, որ ձեր կյանքը վատնվել է, որ ամեն ինչ կառուցել եք, փլուզվել է, իսկ ժամանակը պարզապես սայթաքել է ձեր ձեռքերից։ Գուցե հենց հիմա լսելով այս խոսքերը դուք հիշում եք այն երազանքը, որ ժամանակին փայփայել եք, այն փայլուն գաղափարը, որը թվում էր ձեր կյանքի նպատակը, բայց որը կուլ տվեցին դժվարություններն ու հոգսերը։ Իսկ եթե ասեմ ձեզ, որ դեռ ամեն ինչ ավարտված չէ, որ այն, ինչ կորած էր թվում, կարող է վերականգնվել այնպես, ինչպես դուք երբեք չէիք պատկերացրել։ Մնացեք ինձ հետ, որովհետև այս տեսանյութում ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես է Աստված ընդունակ վերցնել ձեր կյանքի ավերակները եւ դրանք վերածել շատ ավելի մեծ բանի, քան դուք կարող եք պատկերացնել։ Եվ հավատացեք, դուք այստեղ հայտնվել եք ոչ պատահաբար։ Այս տեսանյութի ավարտին դուք ոչ միայն կհասկանաք Աստծո ծրագիրը վերականգնելու այն, ինչ կորած էր թվում, այլև կիմանաք, թե ինչպես անել առաջին քայլերը դեպի անսովոր կյանք ապրելը հենց հիմա։ Նստեք հարմարավետ, խորը շունչ քաշեք եւ պատրաստվեք։ Ձեր պատմության վերականգնումը սկսվում է հենց հիմա։ Առաջին, երբ երազանքները թվում են հավերժ թաղված, ինչպես սկսել կյանքի վերականգնումը։ Կյանքում լինում են պահեր, երբ մեր երազանքները թվում են հավերժ թաղված։ Նրանք ժամանակին ողջ էին լի էներգիայով, բայց դժվարությունները, ժամանակը եւ հանգամանքները խեղդեցին դրանք։ Եվ հիմա դուք հարցնում եք, արդյոք շատ ուշ է սկսել զրոյից։ Այս հարցը արձագանքում է բազմաթիվ սրտերում, բայց ես այստեղ եմ, որ ասեմ ձեզ, դեռ ուշ չէ, ձեր երազանքը կարող է կրկին կենդանանալ։ Վերականգնման առաջին քայլը հավատալն է, որ անհնարինը Աստծու համար խոչընդոտ չէ։ Հիշեք, նա տիեզերքի արարիչն է եւ կարող է կյանք տալ նրան, ինչ մեռած էր թվում։ Հավատացեք, նա կարող է մեծ բան ստեղծել ձեր երազանքների մոխիրից։ Երբևէ մտածել եք սերմի մասին, որպեսզի պտուղ տա, այն պետք է թաղվի հողի մեջ։ Սա նշանակում է, որ երբեմն Աստված թույլ է տալիս, որ մեր երազանքները մեռնեն, որպեսզի մեզ ավելի մեծ բան սովորեցնի եւ պատրաստի դրանք նոր եթերաշրջանի համար։ Այնինչ այսօր վերջ թվում է, իրականում կարող է լինել ինչ-որ անհավանականի սկիզբ։ Վերականգնումը քաջության եւ հավատի արարք է, գիտակցելը, որ անցյալի սխալները չեն որոշում ձեր ապագան։ Դուք պատրաստ եք սկսել զրոյից, որովհետև Աստված պատրաստ է գնալ ձեզ հետ եւ առաջնորդել յուրաքանչյուր քայլը։ Եզեկիել մարգարեի գրքում գլուխ 37-ում Աստված մարգարեին տանում է 4 ոսկորներով լի հովիտ եւ հարցնում, արդյոք այս ոսկորները կարող են կենդանանալ։ Երբեմն մեր երազանքները թվում են նույնքան չոր, մոռացված եւ անհույս, բայց Աստծո պատասխանը հստակ էր. այո, նրանք կարող են կենդանանալ։ Նույն կերպ նա կարող է նոր կյանք տալ ձեր երազանքներին։ Վերականգնման բանալին պարզ է, վերադառնալ աղբյուրին։ Ձեր ծրագրերը, ցավը եւ հույսերը բերեք Աստծուն։ Նա ոչ միայն հասկանում է ձեզ, այլև ունի ուժ դրանք փոխակերպելու։ Մի թույլ տվեք, որ անհաջողության նախը կաթվածահարանի ձեզ։ Հաճախ ամենամեծ խոչընդոտը նոր սկզբի համար ոչ թե դրսում է, այլ մեր ներսում, վախը կրկին փորձել։ Վախը կարելի է հաղթահարել վստահելով Աստծուն։ Կրկին սկսելը կարող է դժվար լինել, բայց այն նաև ազատագրում է։ Պատկերացրեք, թե ինչպիսի կլինի ձեր կյանքը, եթե վերջապես որոշեք իրականացնել այն, ինչ այդքան երկար ժամանակ եղել է ձեր սրտում։ Վերականգնումը բեռ չէ, այլ հնարավորություն։ Եթե թվում է, թե ուժ չունեք սկսելու, հիշեք, Աստված է ձեր ուժը։ Նա խոստացել է լինել ձեզ հետ յուրաքանչյուր քայլին։ Թեկուզ մահվանց տվերի հովտով գնամ, չեմ վախենա չարից, որովհետև դու ինձ հետ ես։ Սաղմոս 22:4։ Այսօր որոշում կայացրեք անել առաջին քայլը։ Թող այն փոքր լինի, բայց այն կենսական նշանակություն ունի, որպեսզի Աստված սկսի վերականգնման գործը ձեր կյանքում։ Մի սպասեք այլևս։ Նոր սկզբի պահը կորուստների պահն է, որը դառնում է ամենամեծ հրաշագործությունների պարարթողը։ Սա հակասական է թվում, բայց ամենամեծ հրաշքները հաճախ ծնվում են ամենամեծ կորուստների պահին, երբ կարծես ամեն ինչ կորած է։ Հենց այդ պահին Աստված սկսում է գործել։ Գիտեք ինչու, որովհետև այդ պահերին մենք վերջապես դադարում ենք փորձել ամեն ինչ անել մենակ եւ լիովին հանձնվում ենք նրան։ Ամենախոր ցավի պահին մենք հայտնաբերում ենք, որ նա է այն ժայռը, որ կառչում է մեզ։ Այդ վստահությունն է անհնարինի սկզբնակետը։ Ավետարանը լի է նման օրինակներով։ Հիշեք Սարեպտայի այրի կնոջը։ Նա ուներ ընդամենը մի բուռ ալյուր եւ մի քիչ յուղ, բայց վստահելով Աստծուն, նա տեսավ, որ դա բավականացրեց ամբողջ երաշտի համար։ Այն ինչ վերջ թված, դարձավ մեծ հրաշքի սկիզբ։ Այդպիսի կորուստների պահերը մեզ խոնարհ են դարձնում եւ ավելի կախված Աստծուց։ Դրանցում մենք հրաժարվում ենք հպարտությունից եւ դիմում ենք նրան, գիտակցելով, որ միայն Տերը կարող է փոխել մեր իրավիճակը։ Կորուստները նաև պատրաստում են մեզ ինչ-որ ավելի մեծ բանի համար։
Գուցե դուք կորցրել եք աշխատանք, հարաբերություններ կամ երազանք, բայց ինչ եթե Աստված պատրաստում է տեղ ինչ-որ ավելի լավ բանի համար։ Հավատացեք, նա երբեք ոչինչ չի վերցնում առանց ծրագրի ավելին տալու։ Իսկ սիրողներուն Աստուծոյ ամենայն ինչ հիաճուղությամբ է ընթանում։ Հռոմեացիներ 8:28։ Ամենամեծ հրաշքները տեղի են ունենում, երբ մենք մեր հայացքն ուղղում ենք Աստուծուն, ոչ թե հանգամանքներին։ Այն ինչ մեզ համար անհնարին է թվում, նրա համար միայն սկիզբ է։ Վստահել Աստուծուն, սա ավելին է, քան պարզապես վերացական հասկացություն։ Սա լիակատար հանձնվելու արարք է, ասելով. «Ես չեմ կարող ինքս հաղթահարել սա, բայց գիտեմ, որ դու կարող ես»։ Հենց այդ վստահությունն է դառնում առաջին քայլը վերականգնելու այն, ինչ անհնարին է թվում։ Հիշեք Ղազարոսի պատմությունը, երբ բոլորը կարծում էին, որ արդեն շատ ուշ է, Հիսուսը եկավ եւ ասաց. «Ղազարոս, դուրս արի»։ Կարևոր չէ, թե որքան երկար են ձեր երազանքները մեռած թվացել, նա կարող է կյանքն է շնչել դրանց։ Այսօր հանձնեք այնինչ անհնարին է թվում Աստուծո ձեռքերը, ասացեք. «Տեր, ես վստահում եմ քեզ» եւ պատրաստ եղեք տեսնել հրաշքներ։ 4. Երբ ամեն ինչ փլուզվում է, ինչպես գտնել ուժեր ավերակների մեջ։ Երբ մեր կյանքը կործանված է թվում, հեշտ է զգալ կորած եւ մոլորված, բայց հենց այդպիսի պահերին Աստված հրավիրում է մեզ նայել նրան եւ գտնել ուժեր, որոնց մասին նույնիսկ չէինք կասկածում։ Ավերակները կարող են թվալ վերջ, բայց Աստուծո համար դա նոր բանի սկիզբ է միայն։ Նա Աստված է, որ կյանք է տալիս մեռելին, լույս խավարին եւ հույս կորած թվացողին։ Ուժ գտնել ավերակների մեջ սկսվում է պարզ քայլից՝ աղաղակել Աստուծուն։ Նա լսում է մեր ձայնը. «Կանչիր ինձ, եւ ես կպատասխանեմ քեզ» Երեմիա 33:3։ Երբ ամեն ինչ կորած է թվում, հիշեք, որ Աստված վերահսկում է ամեն ինչ։ Թեկուզ չենք հասկանում ինչու, մենք կարող ենք վստահել, որ նա աշխատում է մեր բարօրության համար։ Նեեմիայի պատմությունը զարմանալի օրինակ է։ Նա բախվեց բառացիորեն ավերված պատերի հետ Երուսաղեմում, բայց Աստուծո օգնությամբ Նեեմիան ուժ գտավ գլխավորելու վերակառուցումը։ Այնինչ անհնարին էր թվում, դարձավ իրականություն։ Նույն Աստվածը, որ օգնեց Նեեմիային, հենց հիմա ձեր կողքին է։ Նա պատրաստ է տալ ձեզ ուժեր կրկին սկսելու համար, նույնիսկ ամենադժվար հանգամանքներում։ Երբեմն Աստված օգտագործում է կործանումը, որպեսզի մեզ ինչ-որ բան սովորեցնի։ Գուցե նա ցույց է տալիս, որ ժամանակն է ավելի շատ վստահել նրան եւ ավելի քիչ հենվել սեփական ուժերի վրա, կամ գուցե նա պատրաստում է մեզ ինչ-որ ավելի մեծ բանի համար։ Հիշեք, իմ զորությունը կատարյալ է դառնում թուլության մեջ։ 2 Կորինթացիներ 12:9։ Երբ մենք գտնվում ենք ամենաթույլ կետում, հենց այդ ժամանակ Աստծո զորությունը ամենաուժեղն է դառնում։ Ավերակները ժամանակավոր են, բայց Աստծո զորությունը հավերժ։ Թեկուզ ամեն ինչ ձեր շուրջը փլուզվի, Աստված երբեք չի հիասթափեցնի ձեզ։ Այսօր ընտրեք նայել Աստծուն, ոչ թե ձեր հանգամանքներին։ Նա ձեր ուժի աղբյուրն է եւ ձեր վերականգնման բանալին։ Հոբը կենթանի օրինակ, թե ինչպես է Աստված վերածում հուսահատությունը կրկնակի օրհնության։ Հոբի պատմությունը Աստվածաշնչի ամենահզոր պատմություններից մեկն է։ Նա կորցրեց ամեն ինչ՝ ընտանիքը, ունեցվածքը, առողջությունը, բայց Աստված վերականգնեց ամեն ինչը եւ տվեց Հոբին կրկնակի չափով։ Հոբի պատմությունը ոչ միայն Հոբի կյանքի մասին պատմություն է, այլև խոստում, որ Աստված կարող է նույնը անել ձեզ համար։ Պատկերացրեք մի քանի օրվա ընթացքում կորցնել այն ամենը, ինչ ձեզ համար թանկ է։ Հոբն անցավ այդ ցավի միջով, բայց պահպանեց իր հավատը։ Նա ընդունում էր, որ Աստված իշխան է, նույնիսկ երբ չէր հասկանում, թե ինչու է տառապում։ Հոբի վերականգնման բանալին նրա հավատարմությունն էր նույնիսկ ցավի մեջ։ Նա ասաց. «Տերը տվեց, Տերն էլ վերցրեց, օրհնյալ լինի Տիրոջ անունը»։ Հոբ 1:21։ Հաճախ մենք այթակվում ենք հրաժարվել մեր հավատից, երբ բախվում ենք դժվարությունների, բայց Հոբի պատմությունը հիշեցնում է մեզ, որ Աստված երբեք չի լքում նրանց, ովքեր վստահում են նրան։ Իր ժամանակին Աստված շրջեց Հոբի իրավիճակը։ Նա ոչ միայն վերականգնեց կորցրածը, այլև տվեց կրկնակի չափով։ Սա ցույց է տալիս, որ Աստծո վերականգնումը գերազանցում է մեր սպասումները։ Հոբի պատմությունը նաև սովորեցնում է մեզ համբերություն։ Հոբը սպասեց Աստծուն, նույնիսկ երբ ամեն ինչ կորած էր թվում։ Այդ համբերությունը արատորեն պարգևատրվեց։ Հոբի վկայությունը ոչ միայն նրա օրհնությունների, այլև Աստծո հետ նրա հարաբերությունների մասին է։ Պատմության վերջում նա ճանաչեց Աստծուն ավելի խոր, քան երբևէ առաջ։ Գուցե հիմա դուք անցնում եք նման բանի միջով, ինչ անցավ Հոբը։ Կարող է թվալ, թե ամեն ինչ կորած է, բայց հիշեք, ձեր պատմությունը դեռ ավարտված չէ։ Հոբի օրինակը հիշեցում է, որ Աստված հավատարիմ է։ Նա տեսնում է ձեր ցավը, լսում է ձեր աղոթքները եւ ունի ծրագիր ձեր վերականգնման համար։ Եթե Աստված դա արեց Հոբի համար, նա կարող է անել նույնը ձեզ համար։ Հավատացեք, նույն Աստվածը, որ տվեց Հոբին կրկնակի օրհնություն, հենց հիմա աշխատում է ձեր կյանքում։ Աստծո խոստումն ավելի մեծ է, քան անցյալի սխալները։ Մենք բոլորս սխալներ ենք գործում, կամ պահեր, երբ հետ ենք նայում եւ զգում անցյալի սխալ որոշումների ծանրությունը։ Բայց լսեք, ձեր անցյալի սխալները չունեն ուժ չեղարկելու Աստծո խոստումը ձեր կյանքի համար։ Աստվածաշունչը լի է օրինակներով մարդկանց, ովքեր խորապես սխալվել են, բայց Աստծո զորությամբ փոխակերպվել են։
Մովսեսը սպանեց մարդու, Դավիթը ընկավ շնության մեջ, Պետրոսը ուրացավ Հիսուսին, եւ այնուամենայնիվ Աստված օգտագործեց յուրաքանչյուրին անսովոր ձևով։ Գուցե դուք զգում եք, որ ձեր սխալները շեղեցին ձեզ ճիշտ ճանապարհից, բայց Աստված կարող է վերադարձնել ձեր կյանքը, կարող է նույնիսկ ձեր մոլորությունները վերածել այնպիսի բանի, որ ծառայի նրա նպատակներին։ Եսայիա մարգարեի 43-րդ գլխում ասված է. «Մի հիշեք նախկինը, եւ հինի մասին մի մտածեք, ահա ես նոր բան եմ անում»։ Սա խոստում է, որ Աստված կապված չէ ձեր անցյալով, եւ դուք էլ պետք չէ կապված լինեք դրանով։ Երբ դուք հանձնում եք ձեզ Աստծուն, նա ձեզ չի նայում ձեր սխալների միջով, նա տեսնում է ձեզ շնորհով վերափոխված։ Ժամանակն է թողնել անցյալը հետևում եւ ապրել այնով, ինչ Աստված պատրաստել է ձեզ համար։ Աստված երբեք չի խոստացել, որ մենք չենք հանդիպի դժվարությունների, բայց նա խոստացել է լինել մեզ հետ բոլոր հանգամանքներում։ Նույնիսկ երբ անցյալի սխալներն ունեն հետևանքներ, նա տալիս է մեզ ուժեր դրանք հաղթահարելու։ Ձեր սխալները չեն զարմացրել Աստծուն։ Նա գիտեր յուրաքանչյուրի մասին դեռ նախքան դուք դրանք գործեիք, եւ այնուամենայնիվ ընտրեց սիրել ձեզ եւ մեծ գործեր անել ձեր միջոցով։ Գուցե դուք մտածում եք, որ սխալ որոշումների պատճառով բաց եք թողել հնարավորություններ, բայց Աստված կարող է ստեղծել նոր հնարավորություններ։ Նա տարիները, որոնք կերել էր մորեխը, վերադարձնող Աստվածն է։ Հովել 2:25։ Աստծո շնորհը ավելի մեծ է ցանկացած սխալից։ Կարևոր չէ, թե ինչ եք արել։ Աստված պատրաստ է ներել ձեզ եւ տալ ձեզ նոր սկիզբ։ Կարևոր է ապաշխարել եւ վստահել նրան։ Այսօր ընտրեք հավատալ, որ Աստծո խոստումն ավելի մեծ է, քան ձեր սխալները։ Մի թողեք, որ անցյալը պահի ձեզ։ Նայեք առաջ եւ վստահեք, որ Աստված ձեզ համար պատրաստել է ինչ-որ զարմանալի բան։ 7-րդ կորցրած ժամանակը։ Իմացեք, թե ինչպես է Աստված բազմապատկում եւ արագացնում ժամանակը։ Գուցե դուք նայում եք ձեր կյանքին եւ զգում եք, որ թանկարժեք տարիներ եք վատնել, բայց Աստված սահմանափակված չէ ժամանակով։ Նա կարող է 1 տարվա ընթացքում անել այն, ինչ ձեզ թվում էր, թե կտևի տասնամյակներ։ Աստված միակն է, ով կարող է վերականգնել կորցրած ժամանակը։ Հովել 2:5-ում նա խոստանում է. «Եվ ես կվերադարձնեմ ձեզ այն տարիները, որոնք կերել էր մորեխը»։ Երբ Աստված միջամտեց Հովսեփի կյանքին, 1 օրվա ընթացքում նա դուրս եկավ բանտից եւ դարձավ Եգիպտոսի կառավարիչ։ Սա է աստվածային արագացումը։ Հաճախ այն, ինչ մենք ընկալում ենք որպես կորցրած ժամանակ, իրականում պատրաստության ժամանակ է։ Աստված կարող է օգտագործել սպասման տարիները ձեզ պատրաստելու ինչ-որ ավելի մեծ բանի համար։ Աստվածային արագացումը ոչ միայն կորցրած ժամանակի վերականգնում է, այլև բոլոր սպասումների գերազանցում։ Երբ Աստված գործում է, նա անում է շատ ավելին, քան մենք կարող ենք խնդրել կամ պատկերացնել։ Աստված չի անտեսում այն տարիները, որոնք դուք անցկացրել եք պայքարում։ Նա տեսնում է յուրաքանչյուր արդյունք եւ յուրաքանչյուր ջանք եւ խոստանում է պարգևատրել ձեր հավատարմությունը իր ժամանակին։ Հովսեփի պատմության ավարտը շատ ավելի փառավոր էր, քան սկիզբը։ Աստվածային արագացումը նաեւ կախված է մեր հավատից։ Որքան ավելի շատ վստահ ենք Աստծուն, այնքան ավելի շատ տեղ ենք տալիս նրան գործելու զարմանալի ձևով մեր կյանքում։ Նույնիսկ եթե աշխարհն ասում է, որ արդեն շատ ուշ է, Աստված ասում է. «Ես դեռ չեմ ավարտել»։ Նա ընդունակ է վերաշարադրել ձեր պատմությունը այնպես, ինչպես դուք երբեք չեք կարող պատկերացնել։ Վստահեք Աստծուն եւ տեսեք, թե ինչպես է նա խելամտորեն արագացնում ժամանակը կատարելու իր նպատակները ձեր կյանքում։ 8-րդ. Ինչպես Աստծո լռությունը կարող է լինել նշան, որ գալիս է ինչ-որ մեծ բան։ Կամ պահեր, երբ մենք աղոթում ենք, աղաղակում եւ փնտրում Աստծուն, բայց թվում է, թե երկինքը լուռ է։ Սա կարող է ծանր լինել, բայց իմացեք, Աստծո լռությունը երբեք չի նշանակում նրա բացակայությունը։ Երբեմն Աստված գործում է լռության մեջ, պատրաստելով մեզ ինչ-որ բանի, որին դեռ պատրաստ չենք։ Մտածեք հողագործի մասին։ Նա սերմ է ցանում եւ որոշ ժամանակ ոչ մի արդյունք չի տեսնում, բայց լռության մեջ սերմը ծլում է։ Աստծո լռությունը նաեւ հնարավորություն է ամրապնդելու մեր հավատը։ Այն սովորեցնում է մեզ վստահել նրան, նույնիսկ երբ չենք հասկանում, թե ինչ է կատարվում։ Հիշեք Հիսուսի եւ Ղազարոսի պատմությունը։ Երբ Ղազարոսը հիվանդ էր, Հիսուսը անմիջապես չեկավ։ Թվում էր, թե նա ուշանում է, բայց իրականում նա պատրաստում էր մեծ հրաշք։ Աստծո լռությունը կարող է փորձություն լինել, ցույց տալու, թե արդյոք մենք կշարունակենք վստահել նրան, երբ չենք լսում նրա ձայնը։ Հաճախ Աստծո լռությունը նշան է, որ նա աշխատում է կուլիսների հետևում, պատրաստելով հանգամանքները, մարդկանց եւ ճիշտ ժամանակը։ Լռությունը նաեւ սովորեցնում է մեզ գնահատել Աստծո ձայնը։ Երբ վերջապես լսում ենք նրա պատասխանը, այն դառնում է ավելի քաղցր եւ հզոր։ Ձեր լռությունը դատարկություն չէ, այլ հրավեր հանգստանալու եւ վստահելու Աստծո իշխանությանը։ Մի շփոթեք Աստծո լռությունը անտարբերության հետ։ Նա խորապես հոգ է տանում ձեր մասին եւ աշխատում է ձեր կյանքի յուրաքանչյուր կողմի վրա, նույնիսկ եթե թվում է, թե նա հեռու է։ Հետևաբար վստահեք, որ Աստծո լռությունը նախերգանք է ինչ-որ մեծ բանի։ Երբ նա խոսի, դուք կհասկանաք, որ սպասումը արժեր էր եւ պատրաստել էր ձեզ մեծության համար։
Իոսիփի պատմությունը Աստծո կողմից դժվարությունների օգտագործման ամենամեծ օրինակներից մեկն է, մեզ պատրաստելու ինչ-որ բացառիկ բանի համար։ Իոսիփը վաճառվեց որպես ստրուկ իր սեփական եղբայրների կողմից, անարդարորեն մեղադրվեց եւ նետվեց բանտ։ Շատերի համար սա պարտության պատմություն կլիներ, բայց Աստծո համար դա ծրագրի կատարում էր։ Չնայած ամեն ինչին, Իոսիփը պահպանեց իր հավատը։ Նա գիտեր, որ Աստծո նպատակ կա։ Յուրաքանչյուր փորձություն, որով անցավ Իոսիփը, պատրաստում էր նրան ապագայի համար։ Նա սովորեց առաջնորդություն, դիմացկունություն եւ խոնարհություն, որակներ, որոնք անհրաժեշտ էին կառավարչի դերի համար։ Ճիշտ պահին Աստված հանեց Իոսիփին բանտից եւ դրեց իշխանության տեղը։ Սա այնքան արագ եղավ, որ ոչ ոք չէր կարող կանխատեսել։ Նույն Աստված է, որ պատրաստեց Իոսիփին, պատրաստում է նաեւ ձեզ։ Ձեր դժվարությունները պատահական չեն, դրանք ձևավորում են ձեզ ինչ-որ մեծ բանի համար։ Իոսիփը նաև սովորեցնում է մեզ ներման կարևորությունը։ Նա կարող էր պահել վիրավորանք իր եղբայրների նկատմամբ, բայց ընտրեց ներել։ Այդ ներումը բացեց ճանապարհը հաշտության եւ Աստծո ծրագրերի կատարման համար։ Ձեր պատմությունը հիմա կարող է խառնաշփոթ թվալ, բայց վստահեք, Աստված գրում է ինչ-որ զարմանալի բան։ Նույն Աստվածը, որ հանեց Հովսեփին Եգիպտոսից, աշխատում է նաև ձեր կյանքում։ Այսօր այն դժվարությունները, որոնց միջով անցնում եք, կարող են դառնալ տրամպլին դեպի այն նպատակը, որը Աստված պատրաստել է ձեզ համար։ Հետևաբար մի հանձնվեք, հիշեք Հովսեփի պատմությունը եւ վստահեք, որ Աստված օգտագործում է յուրաքանչյուր պահ ձեզ պատրաստելու մեծության համար։ 10-րդ. ինքնդ քեզ ներելու կարևորությունը վերականգնման համար տեղ ազատելու նպատակով։ Վերականգնման ճանապարհին ամենամեծ խոչընդոտներից մեկը ինքնդ քեզ ներելու անկարողությունն է։ Երբ մենք մնում ենք մեղքի զգացմունքի գերին, մենք փակում ենք դռները այն գործի առջև, որ Աստված ցանկանում է կատարել մեր կյանքում։ Պետք է քաջություն ունենալ ընդունելու «Ես էլ կարիք ունեմ» սեփական ներման։ Երբ մենք սխալվում ենք, հեշտ է ընկնել ինքնասաբոտաժի թակարդը, հավատալով, որ մեր սխալները չափազանց մեծ են, որպեսզի կարողանանք փրկագնվել։ Բայց ճշմարտությունն այն է, որ Աստված արդեն առաջարկել է ներում ամեն ինչի համար, ներառյալ այն պահերը, երբ դուք գործել եք ձեր դեմ։ Աստվածաշնչում ասված է. եթե խոստովանենք մեր մեղքերը, նա հավատարիմ եւ արդար լինելով կներեցնի մեր մեղքերը եւ կմաքրի մեզ ամեն անարդարությունից։ 1 Հովհաննես 1:9։ Աստված արդեն ներել է ձեզ։ Հաջորդ քայլը թույլ տալն է, որ այդ ներումը հասնի նաեւ ձեր սրտին։ Եվ չեք ներում, եւ սա ներառում է նաեւ ինքներդ ձեզ, դուք խանգարում եք Աստծո աշխատանքին։ Ինքնդ քեզ ներելը խոնարհության արարք է։ Հաճախ մենք ցանկանում ենք վճարել մեր սխալների համար, կարծես թե մեղքի զգացումը լուծում է, բայց Աստված չի ցանկանում, որ մենք ապրենք անցյալի գերության մեջ։ Նա ցանկանում է, որ մենք ազատ լինենք եւ առաջ շարժվենք։ Ներումը վերականգնման բանալին է։ Առանց դրա մենք շարունակում ենք կրել բեռները, որոնք այլևս մեզ չեն պատկանում։ Երբ ներում ենք ինքներս մեզ, մենք բացում ենք տարածք Աստծո համար, վերականգնելու այն, ինչ կորած էր թվում։ Կարևոր է հիշել, որ Աստված մեզ չի սահմանում մեր սխալներով, այլ այնով, թե ում է նա ստեղծել մեզ լինել։ Ձեր սխալները ձեր ինքնությունը չեն, եւ Աստված նպատակ ունի ձեզ համար, չնայած տեղի ունեցածին։ Ինքնդ քեզ ներելը չի նշանակում անտեսել սխալները, այլ սովորել դրանցից եւ օգտագործել դրանք որպես տրամպլին աճի համար։ Աստված կարող է վերածել ձեր ձախողումները փորձառության, որոնք կամրապնդեն ձեզ։ Հաճախ ինքնդ քեզ ներելու դժվարությունը կապված է ամոթի զգացման հետ, բայց ամոթը Աստծուց չէ։ Նա կանչում է ձեզ շնորհի, ազատության եւ փրկության։ Մի թույլ տվեք, որ ամոթը պահի ձեզ գերության մեջ։ Այսօր ընտրեք ազատությունը, որ գալիս է ներմամբ։ Ասացեք ինքներդ ձեզ. ես ներում եմ ինքս ինձ, Աստված արդեն ներել է ինձ, եւ հիմա ես ընդունում եմ նրա շնորհը իմ կյանքում։ Սա առաջին քայլն է դեպի այն լիակատար վերականգնումը, որը նա նախատեսել է ձեզ համար։ Ավերակներից դեպի փառք։ Աստվածային փոխակերպում ձեր կյանքում։ Երբ նայում ենք մեր ավերակներին, դժվար է պատկերացնել, որ դրանցից կարող է ինչ-որ փառավոր բան դուրս գալ, բայց ճշմարտությունն այն է, որ Աստված մասնագետ է անհնարինը փոխակերպելու գործում։ Նա վերցնում է կոտրվածը եւ ստեղծում է նոր բան՝ լի իմաստով եւ գեղեցկությամբ։ Աստծուց եկող վերականգնումը ոչ միայն կործանվածը վերանորոգելն է, այլ ձեզ ավելի բարձր մակարդակի բարձրացնելը, որտեղ նրա փառքը դառնում է ակնհայտ ձեր կյանքում։ Նա վերածում է մոխիրը այնպիսի բանի, որ դուք երբեք չէիք կարող պատկերացնել։ Հիշեք Նեեմիային, նա տեսավ Երուսաղեմը ավերակների մեջ, բայց փոխանակ հուսահատվելու նա որոշեց վստահել Աստծուն։ Հավատով եւ վճռականությամբ նա գլխավորեց քաղաքի պատերի վերակառուցումը։ Այնինչ կորած էր թվում, դարձավ Աստծո փառքի վկայություն։
Երբ Աստված վերականգնում է, նա դա անում է ոչ մակերեսորեն, նա խորապես է ներթափանցում, հոգ տանելով ոչ միայն ձեր կյանքի տեսանելի ոլորտների, այլև սրտի թաքնված վերքերի մասին։ Նրա փոխակերպումը լիակատար եւ համապարփակ է։ Գուցե դուք հարցնում եք, ինչու է Աստված թույլ տալիս, որ ես բախվեմ այս ավերակներին։ Պատասխանը, որովհետև նա ցանկանում է իր զորությունը ցույց տալ ձեր միջոցով։ Ձեր ավերակները կատարյալ բեմ են Աստծո փառքի դրսևորման համար։ Աստված սահմանափակված չէ ձեր կորուստների մասշտաբով։ Նա այն Աստվածն է, որ բաժանեց Կարմիր ծովը Մովսեսի համար, հարություն տվեց Ղազարոսին եւ խաչը դարձրեց հաղթանակի խորհրդանիշը։ Նրա վերականգնումը սահմաններ չունի։ Երբ թույլ եք տալիս Աստծուն աշխատել ձեր կյանքի ավերակներում, նա ոչ միայն վերականգնում է, այլև վերահղում է։ Նա ձեզ տանում է դեպի ապագա, որն ավելի համապատասխանում է նրա ծրագրին։ Մի հուսահատվեք ձեր ավերակների պատճառով, դրանք միայն սկսակետ են ինչ-որ ավելի մեծ բանի համար։ Երբ Աստված գործում է, այնինչ պարտության պատմություն էր թվում, դառնում է հաղթանակի վկայություն։ Աստվածային փոխակերպումը գործընթաց է, այն կարող է ակնթարթորեն չլինել, բայց ճիշտ ժամանակին դուք կտեսնեք այն պտուղները, որոնք Աստված կառուցում է ձեր կյանքում։ Այսօր հանձնեք ձեր ավերակները Աստծուն, ասացեք Տեր, սա քո գործն է, եւ պատրաստվեք տեսնելու, թե ինչպես են ավերածում ձեր բեկորները իր փառքի հուշարձանի։ 12. Երբ դռները փակվում են, Աստված բացում է ճանապարհ, որի մասին դուք չէիք կռահում։ Մենք բոլորս բախվել ենք փակ դռների հետ։ Դրանք կարող են թվալ պարտություն, բայց հաճախ դա Աստծո ձևն է պաշտպանելու կամ վերահղելու մեզ։ Այն, ինչ դուք ընկալում եք որպես ոչ, կարող է լինել այո ինչ-որ շատ ավելի լավ բանի համար։ Երբ դուռը փակվում է, բնական է զգալ հիասթափություն, բայց հիշեք, Աստված երբեք դուռ չի փակում առանց ձեզ համար ավելի մեծ բան ունենալու։ Հիշեք Իսրայելի ժողովրդի պատմությունը։ Երբ նրանք մոտեցան Կարմիր ծովին, թվում էր, թե ելք չկա։ Բայց Աստված ոչ միայն բացեց դուռ, այլ ստեղծեց ճանապարհ այնտեղ, որտեղ ոչ ոք չէր կարող պատկերացնել։ Երբեմն փակ դռները օրհնություն են խոչընդոտի քողի տակ։ Դրանք պահում են մեզ այն ճանապարհներից, որոնք կարող էին հեռացնել մեզ Աստծուց։ Նա վերահսկում է իրավիճակը, տեսնում է, թե ինչ է անհրաժեշտ եւ առաջնորդում է։ Վստահեք նրան, նույնիսկ երբ դռները փակվում են։ Փորձությունն այն է, որ պահպանեք հավատը, մինչ սպասում եք հաջորդ հնարավորությանը։ Հենց այդ պահերին է, որ մեր վստահությունը Աստծուն փորձարկվում եւ ամրապնդվում է։ Հայտնություն 3:8-ում Աստված ասում է. «Ահա ես բացել եմ քո առջև դուռ եւ ոչ ոք չի կարող փակել այն»։ Սա խոստում է, որ ճիշտ ժամանակին նա կբացի ճիշտ դուռը։ Ձեր հաջորդ դուռը կարող է այն չլինել, որին սպասում էիք, բայց այն կլինի հենց այն, ինչ ձեզ անհրաժեշտ է։ Աստված գիտի, թե ինչն է ձեզ համար լավագույնը եւ պատրաստում է ինչ-որ անհավանական բան։ Հետևաբար մի հանձնվեք, շարունակեք աղոթել, վստահել եւ սպասել։ Երբ բացվի ճիշտ դուռը, դուք կհասկանաք, որ արժեր վստահել Աստծուն։ 13. Վերականգնումը ոչ միայն վերադարձ չէ, այլ նոր եւ ավելի մեծ կյանք։ Շատերը կարծում են, որ վերականգնումը նշանակում է պարզապես վերադառնալ նախկին վիճակին։ Բայց Աստծո հետ վերականգնումը շատ ավելի խորն է։ Նա ոչ միայն վերադարձնում է կորցրածը, այլ ամեն ինչ դարձնում է նոր եւ շատ ավելի մեծ։ Եսայա 43:9-ում նա ասում է. «Ահա ես նոր բան եմ ստեղծում, ահա այն արդեն երևում է»։ Նա ցանկանում է ոչ միայն վերականգնել այն, ինչ կորցրել եք, այլ տանել ձեզ այնտեղ, որտեղ դուք երբեք չէիք կարող պատկերացնել։ Աստծուց եկող վերականգնումը ստեղծագործ գործընթաց է։ Նա վերածում է հուսահատությունը հույսի, վիշտը ուրախության, ավերակները գեղեցիկ բանի։ Նա չի պատճենում անցյալը, այլ ստեղծում է ինչ-որ ավելի լավ։ Հիշեք Հոբի պատմությունը։ Նա ոչ միայն ստացավ հետ այն, ինչ ուներ նախկինում, Աստված տվեց նրան կրկնակի չափով։ Սա ցույց է տալիս, որ Աստծո վերականգնումը գերազանցում է բոլոր սպասումները։ Երբ Աստված վերականգնում է, նա տալիս է մեզ նոր ուժեր, նոր տեսլական եւ նոր ուրախություն։ Նրա վերականգնումը լիարժեք եւ համապարփակ է։ Գուցե դուք կենտրոնացած եք նախկինը վերադարձնելու ցանկության վրա, բայց Աստված ասում է. «Իմ մոտ ինչ-որ նոր եւ ավելի մեծ բան կա քեզ համար»։ Մի շեղվեք հանգամանքների վրա եւ մի կենտրոնացեք դրանց վրա, այլ վստահեք, որ նրա վերականգնումը լիակատար կլինի։ Ինչ է Աստված պատրաստում ձեր կյանքի կուլիսների հետևում։ Երբեմն թվում է, թե ոչինչ չի կատարվում, բայց կուլիսների հետևում Աստված հանգիստ գործում է, պատրաստելով ինչ-որ անսովոր բան ձեր կյանքի համար։ Պատկերացրեք թատրոնը։ Ներկայացման սկզբից առաջ տեղի է ունենում մանրակրկիտ պատրաստություն, որը հանդիսատեսը չի տեսնում։ Նույն կերպ Աստված կառուցում է ամեն ինչ, որպեսզի ճիշտ ժամանակին իր ծրագիրը երևա։ Դուք դա չեք նկատում, բայց Աստված հարթեցնում է հանգամանքները, մարդկանց եւ հնարավորությունները կատարելու իր նպատակը ձեր կյանքում։ Աստծո լռությունը չի նշանակում նրա բացակայություն։ Նա հոգ է տանում յուրաքանչյուր մանրուքի մասին, նույնիսկ եթե հիմա դուք դա չեք տեսնում։ Հովսեփի պատմությունը վառօրինակ է դրա։
Բանդում անցկացրած տարիները պատրաստության ժամանակ էին կուլիսների հետևում, մինչ Աստված նրան բարձրացրեց Եգիպտոսի առաջնորդի պաշտոնին։ Աստված նաև պատրաստում է ձեզ, նա ձևավորում է ձեր բնավորությունը, ամրապնդում ձեր հավատը եւ սովորեցնում այն դասերը, որոնք ապագայում կլինեն կենսականորեն կարևոր։ Մինչ Աստված աշխատում է, նա ցանկանում է, որ դուք վստահեք նրան։ Գործընթացը կարող է դանդաղ թվալ, բայց յուրաքանչյուր քայլ մանրակրկիտ պլանավորված է ձեր բարօրության համար։ Եսայիա 64:4-ում ասված է, որովհետև հին ժամանակներից ոչ ոք չի լսել, ոչ ոք չի ուշադրություն դարձրել եւ ոչ մի աչք չի տեսել այլ Աստծու, որը գործում է նրանց համար, ովքեր սպասում են նրան։ Երբ կա Աստծո ժամանակը, ամեն ինչ բարձ կդառնա։ Այն ինչ այսօր անհասկանալի կամ ցավոտ է թվում, կդառնա նրա հոգատարության վկայություն։ Վստահեք, որ Աստված գործում է ձեր կյանքի կուլիսների հետևում։ Նա պատրաստում է ինչ-որ բան, որ կգերազանցի ձեր բոլոր սպասումները։ Մեծ շնորհակալություն, որ դիտեցիք այս տեսանյութը մինչև վերջ։ Հուսով եմ, որ այս պատգամը դիպավ ձեր սրտին եւ տվեց ձեզ հույս կրկին սկսելու համար, հավատալով, որ Աստված կարող է փոխակերպել ցանկացած իրավիճակ։ Եթե այս խոսքը ոգեշնչեց ձեզ, մի մոռացեք դնել լայք, կիսվել այն մեկի հետ, ում պետք է լսի այս պատգամը, եւ իհարկե բաժանորդագրվել ալիքին։ Այստեղ մենք մշտապես կիսվում ենք խորհրդացություններով եւ պատգամներով, որոնք կարող են փոխել կյանքեր, եւ ես ուրախ կլինեմ տեսնել ձեզ այս ճանապարհորդության մեջ։ Հետևաբար սեղմեք բաժանորդագրվել կոճակը եւ ակտիվացրեք ծանուցումները։ Արխիվում դեռ շատ հետաքրքիր բաներ կան։ Դուք ստեղծված եք ինչ-որ առանձնահատուկ բանի համար։ Տարածեք հավատը, հույսը եւ սերը ավելի շատ մարդկանց շրջանում։ Թող Աստված առատորեն օրհնի ձեր կյանքը եւ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։